Ողջույն սիրելի բարեկամներ, եթերում Կրկին Արարատյան խոհանոցն է Արարատ Հոլ ռեստորանից։ Եվ այսպես բարեկամներ, այսօր պատրաստելու ենք ապուր, որը կոչվում է սնկապուր մրգով։ Եվ այսպես սնկապուր մրգով օգտագործվելիք մթերքներն են սունկ, սալորաչիր, չամիչ, բոված ալյուր, սոխարած, մի քիչ կանաչի, չոր պղպեղ եւ սեր եւ լավ տրամադրություն։ Գնացինք։ Ես նշեցի, որ ձմռան ապուր է եւ օգտագործում եմ թարմ ոչ խարասոկոն կամ ոչ խարասունկ, բայց իրականում այս կերակրատեսակը պատրաստվել է նաեւ չորացված սնկով, իսկ չորացված սունկը մշակվում է հետեւյալ կերպ. Նախորոք, մինչ պատրաստելը, մինչ սկսելը պատրաստելը, չոր սունկը, չորացված սունկը թրջվում է, բարեկամներ, 2 ժամ։ Եվ հենց այդ ջրի մեջ էլ, այդ ջրի արգանակով էլ պատրաստվում է այս կերակրատեսակը։ Մենք ընտրել ենք թարմ սունկ, հետևաբար թարմ սունկը խաշելու ենք, և արգանակը հենց արդեն ինքը իր մեջ կպարունակի այն օգտակար էլեմենտները, որը պարունակում է սունկը։ Ուզում եմ շարունակել թեման ապուրների և հորդորել ձեզ, որ շատ օգտագործեք ապուրներ, բարեկամներ, ավիստամոքսային տրակտի լավ աշխատանք ապահովելու համար պարտադիր պետք է օգտագործենք ապուրներ, բարեկամներ, հատկապես երեխաներին մենք հորդորենք երեխաներին, որ շատ օգտագործեն ապուրներ, և հասունացման այդ տարիքում անպայման երեխաները պետք է սննդակարգի մեջ անպայման ունենան ապուրներ։ Հետագայում աղիստամոքսային տրակտի խանգարումներից խուսափելու համար մի քիչ թույլ աղաջրի մեջ ենք խաշում սունկը, կափարիչով ծածկենք, սունկը կխաշվի, արգանակը արդեն պատրաստ կլինի։ Հիմա սկսենք պատրաստել սոխարածը։ Սոխարածը պատրաստելու ենք տնական յուղով, շատ քանակությամբ սոխ, մաքուր տնական հալած յուղ։ Տաքացված տապակ, անմիջապես սոխը ավելացնում ենք, տեսնում եք ինչքան տաք է, շտապ կերապատպեց սոխը, արդեն ապահովեցինք և ավելորդ սննդային արժեքների կորուստից և նաև համայն հատկանշները կպահպանի, հետևաբար նաև հաճելի կլինի նաև մեր երեխաների համար, մեր բալիկների համար։ Օգտագործվելու է նաև սև սալորաչիր, իհարկե կարող ենք նաև, եթե ամռանն ենք պատրաստում այս կերակրատեսակը, բարեկամներ, օգտագործել թարմ, մի քիչ չհասունացած սալոր, թթվաշ սալոր։ Չրերն էլ մենք գիտենք, որ պատրաստում ենք չհասունացած սալորներից, այսինքն թթվաշ այդ միջավայրը պահպանվում է։ Սունկը սկսեց երալ, սոխարածն արդեն դառնում է գրավիչ տեսքով, մի քիչ բոված ալյուր, չամիչը պատրաստում ենք, նույնպես ջերմային մշակման ենք ենթարկում սոխարածի հետ, չամիչը սոխարածի հետ ջերմային մշակում, չամիչի պատրաստ լինելը, իհարկե այս պատրաստ բառը հարաբերականը, չամիչ ենք այնպես կարող ենք օգտագործել, բայց պատրաստ
շարունակելու այդ ջերմային մշակումը, դա մենք պետք է վիզուալ տեսնենք, հենց ուրավ, այսպես ուրչեց, ուրեմն ճամիչը պատրաստ է շարունակել նրան ջերմային մշակման ենթարկել, չի կարելի, որովհետև արդեն կգնա արդեն վարվելու այդ պրոցեսը։ Այս պահին օգտագործենք նաև սալորաչրի հատկությունները և համայն հատկանիշները։ Շատ արագ պատրաստվող կերակրատեսակ է, շատ մատչելի բարեկամներ, ուզում եմ նորից նշել, որ ձմռան եղանակին պատրաստվող ապուր է, ահա, արդեն այսպես ուրավ, ուրեց ճամիչը, պատրաստ է արդեն, վերցնենք կրակից, օգտագործվելի կանաչին սամիթ, սամիթ, համքեղ և մի քիչ քարավուս, կամ ինչպես ասում ենք մարվանդակ, մանր կտրատում ենք, մանրը կտրատում ենք և ինչպես միշտ օգտագործվելիք ամբող չափաբաժնի մի մասը նշեցինք, որ համային այդ հատկանիշները այս սոխարացի միջոցով ենք մենք վերականգնելու, մի քիչ սոխարացի հետ, այսպես, ավելացնենք արդեն եռացող սանգի վրա, թող թյուրիմացության մեջ չկցի այն պաստը բարեկամներ, որ մենք սունկը շատ երկար չենք եպում, սունկը նույնպես մի սննդամթերք է, որը շատ երկար եփվելուց հետո կորցնում է իր հատկանիշները և այն ինչի համար մենք նրան օգտագործում ենք, այն այլևս մեզ պետք չէ, ավելացնում ենք չոր կարմիր պղպեղ կծու։ Պարզ է, որ այս կերակրատեսակը, այս ապուրը աղի քանակով շատ պետք է մեզ ներկայանա, այսինքն շատ աղ պետք չէ, քանի որ ապուրը կոչվում է սնկապուր մրգերով, միրգը, աղը, դրանք այնքան էլ համատեղելի չեն, մի քիչ, այսինքն ըստ ճաշակի, կփորձենք հիմա, մի քիչ կավելացնենք աղ, շատ պարզ, շատ ընկալելի և շատ մատչելի, բարեկամներ, այս ընթացքը մենք ունենք մեկ երկու րոպե միջև պատրաստի, ուզում եմ շնորհակալություններս հայտնել բոլոր, բոլոր այն մարդկանց, բոլոր հանդիսա մեր հեռուստատեղներին, ովքեր որ շատ ակտիվ մասնակցում են մեր հաղորդմանը, մեր հաղորդումներին, բոլորիդ ես շնորհավորում եմ, բոլորիդ երախտապարտ եմ, բարեկամներ, ձեր բոլոր հղումները, ձեր բոլոր առաջարկները ես ստանում եմ, այնպես որ շարունակեք օգնել ինձ ձեր առաջարկներով, մենք մի գիտակցություն պետք է ունենանք, մի ընկալում, որ միասին բոլորս անում ենք մի գործ, որը շատ կարևոր է մեզ համար, որը շատ կարևոր է մեր սերունդների համար։ Հիարկե առանձնահատուկ շնորհակալությունս եմ ուզում նաև հղել Երկիր Մեդիա հեռուստաընկերությանը, բարեկամներ, այսպիսի լավ հնարավորություն ընձեռնելու համար, կարծում եմ բոլորս էլ հասկացել ենք, որ այս հաղորդումը, այս հաղորդաշարը օգնում է մեր և կենցաղում լավ, այսպես բազմազան կերակրատեսակ ունենալու համար կերակրատեսակները, այլ նաև օգնում է մեր հզորագույն աշխարհի ամենահամեղ և արևաբույր այս մեր ազգային խոհանոցը ևս մեկ անգամ
ես մեկ անգամ ցուցադրելու, ես մեկ անգամ եւ անդրադառնալու մեր զորագույն այդ խոհանոցին։ Այսքանը հիմա մենք արդեն պատրաստվում ենք մատուցելուն, Նորից հիշեցնեմ, ունեցանք սունկ, չամիչ, սև սալորաչիր, սոխարած պատրաստեցինք եւ կանաչիով համեմեցինք։ Իհարկե սոխարածը պատրաստեցինք խյուսով, ալյուրի խյուսով։ Պատրաստ ուրեմն տարբերակներ հուշեմ, մի քիչ կիտրոնի հյութ մատուցելուց առաջ կամ մատուցելու ժամանակ, սա ըստ ճաշակի բարեկամներ, եւ հիմա պահն է արդեն մատուցելու։ Կանաչիների մնացած մասը բարեկամներ, սնկապուր մրգով այս հիանալի ապուրը պատրաստ է։ Շնորհակալություն ձեզ, որ ու կդրեցիք մեզ, շնորհակալություն, ես զգում եմ ձեր այդ ներկայությունը, շնորհակալություն, որ օգնեցիք այս հաղորդումը իրականացնելու։ Այսօրվա համար պատրաստել ենք այսքանը բարեկամներ, եւ կուզենանք, որ այս պարզ եւ շատ հետաքրքիր ապուրը նպաստի ձեր առողջությանը եւ ձեր հաջողություններին, եւ ուզում եմ, որ մենք միշտ գիտակցենք, որ կարող ենք հպարտանալ մեր ինքնությամբ։ Ստեսյուն։ Սնկով մրգապուր, սունկ 60 գրամ, գլուխսող 25 գրամ, յուղ 15 գրամ, բոված ալյուր 10 գրամ, ճամիչ 15 գրամ, սալորաչիր 15 գրամ, համեմ, աղ, պղպեղ, բարեախորժակ։